Դարեր շարունակ մեր ժողովուրդը ստեղծել է մշակութային արժեքներ, ստեղծել ու բաժանել է, կառուցել ու արարել, և ոչ միայն իր երկրում, իր հողի վրա, այլև ամենուր, ուր ճակատագրի հողը մտարել է նրանց, բաժան-բաժան եղած անհայրենիք, դարձյալ ստեղծել են և յուրայինի և կարծես ավելի հաճախ օտարի համար։ Այսօր էլ աշխարհի շատ երկրներում ապրում ու ստեղծագործում են հայերը։ Մի մասը եղեռնից մազապուրծ ու ցրիվ եկած, ժամանակ առ ժամանակ տեղափոխվում են մեծ երամներով երկրե երկիր, իրենց հետևից թողնելով շեն ու բարգավաճ օջախներ, եկեղեցիներ, արվեստ և ընդհանրապես մշակութային անկորոնչելի գանձեր։ Միստ պարմասն էր վերջին տարիներին հակած գաղթականի կարծես ծալած պահած զգեսներն ու թողած տուն ու տեղ հեռացան երկրից, տարածվեցին աշխարհով մեկ, սրտում պահած սակայն կարոտի ցավն ու անվերջ վերադարձի հույսը։ Եվ շարունակվում է նույնը, ստեղծում են ու կառուցում, արարում են երկնածիկ հավատով շաղախված հույսի տաճարը, որ մի օր, օրերից մի օր, իմի են գալու ու վերաշինելու են այսօր արդեն ազատ ու անկախ հայրենիքը։ Եթե հնարավոր լիներ հավաքել այդ ստեղծածի գոնը մի մասը և գոնը հայրենիքում։ Սիրելի վարպետ, մենք եկել ենք Երևանից, Հայաստանի մայրաքաղաքից հատուկ հանդիպելու ֆրանսիացի նշանավոր նկարիչ Գարզուին, Հայազգի Գարզուին, որպեսզի հանձնենք Երևանի քաղաքապետի ուղերձը, ուղված ձեզ։ Շատ են ճանաչում ու շատ սիրում են ժողովուրդը, և արվեստագետները հատկապես շատ են մեծարում ձեզ, և բոլորը հպարտ են ձեզանով, ձեր արվեստով, և ուրեմն հիմնական նպատակը մեր ուղևորության հետևյալն է, որ քաղաքում հատուկ տեղ է հատկացվում Գառնիկ Զուլումյանի թանգարանը ստեղծելու համար, Երևան քաղաքի համար հավերժացնելու համար ձեր աշխատանքը, ձեր ստեղծագործությունը հայրենի ժողովրդին և ուրեմն զբոսաշրջիկների համար քաղաքի։ Այդ նպատակով ուրեմն քաղաքապետ ուղարկել այս նամակը, որը մենք միասին ընթերցեցինք, և բացի դրանից ուղարկված է նաև շենքերի լուսանկարները, որտեղ առաջարկվում է բացել ձեր թանգարանը։ Այո, այս շենքը պատրաստ է արդեն Երևան քաղաքի։ Այս շենքն էլ շատ լավ է, սա մի քիչ ավելի կլասիկ ոճով է սարքված և շատ ավելի պինդ շենք է։ Եթե քաղաքի մեջն է սիրա։ Այո, քաղաքի մեջն է, Քոչար փողոցի վրա է սա։ Գիտեք, որ դայիների վեր կոմունիստերի ժամանակ այս թանգարանի մասին խոսվեր դայիների վեր, ես էլ մտածեցի, որ Հայաստան ուրիշ հոգեր ունի, հիմա թանգարանում սպաղում ժամանակ չէ, վեր չէ, որ Հայաստան ավելի լավն է, այդ մասին գնում խորիլ, իհարկե ես սկզբունքորեմ, իհարկե ուրախ եմ և համացային եմ իհարկե, բրական է, հիմա ասերի ժամանակ եկած է թերևս, հիմա արդեն ժամանակ եկել է, այո, հիմա արդեն հանրապետության վիճակը լավացել է, լավանում է գնալով։ Գառնիկ Զուլումյան, Գարզու, ծնվել է 1907 թվականին, սովորել է Փարիզի նշանավոր դպրոցներում, ցուցադրվում է աշխարհի բոլոր խոշորագույն թանգարաններում։ Նրա աշխատանքների մի մասը մշտական գրանցում են ստացել ֆրանսիական Մանոս քաղաքի եկեղեցում, որը դարձել է Գարզուի ֆոնդի կենտրոնատեղին։ Իր կյանքի 10-րդ տասնամյակը ոտ դրած Գարզուն դեռևս աշխատում է երիտասարդական եռանդով։ Նրա արվեստանոցում հարյուրավոր կտավներ կան, որոնցից շատերի վրա աշխատում է տարիներով։ Երբ վարպետի հետ քայլում ենք Մոնպերնասով, ես զարմանքով ու հպարտությամբ տեսնում եմ, թե ինչպես են ֆրանսիացիները խոնարհվում այդ լուսավոր հանճարի առաջ ու շշնջում. «Բոնժուր, մաեստրո»։ Նրա գործերը զարդարում են Փարիզյան լավագույն ցուցասրահները, առանձնատներն ու ռեստորանները, նրա լիտոգրաֆիաներն ու պլակատները փակցված են ամենուր։ Գարզուն Փարիզյան կենդանի լեգենդը, հայազգի բոլոր ժամանակների ամենատիտղոսավոր նկարիչը։ Շատ տարեններս հայ ժողովրդին, որ թշվա պայմաններում մեջ երկիր շինած է, և մեր սերդը միշտ անոնց Հայաստանի էր է, միշտ, թեպետև հերոյ ենք, բայց սրդով մոտ ենք երի է, և եթե ինչ կարելի է լալնել Հայաստանի համար ամենայն սրով գնենք երի է։ Շատ պարևներ և շատ շնորհակալություններ քաղաքի բերին, որ շատ սիրուն, շատ հրաշալի նամակ մնձի կրած է, անով իրեն գտցուզտակ։ Եվ շատ ուրախ ենք, որ մենք մեծ պրեզիդան ունինք, բնակամ ունինք, որ շատ մեզի
մեր սրտին շատ մոտ է։ Գիտեք անիկա հալեպսի է։ Ես էլ հալեպսի եմ։ Հալեպ զնա ժամանակ որ դեսագը ավելի շերտ բարեկամություն կա մեր մեջ։ Այո։ Շատ ուրախ եմ որ ընդ նոյ ընդ մեծ ծավի արի հայսային համար։ Գազեմ ժողովրդին սիրված է հավանաբար։ Մայստրո, ի՞նչ մեն ձերտագործությունների մասին խոսացեք։ Ինչ վերջին ձերտագործությունների ծանրեսներում եք, ինչ աշխատանքներում եք։ Ձերտագործության մասին շատ դժվար է խոսիլը, բայց նկարիչն առիջան մասին գիտե դուք նկարիչ ես, իհարկե շատ դժվար է խոսիլ նկարիչության մասին։ Մենք կա մեր անոթր մեր միտքով գաշխատինք, որ ավելի առաջ երթանք եմ այլն, դարիկ իարի կարգություն չունի, պիկասում միջով ինսու երկու դարեկանի նգարազ է և շագալ է ինսու երթին կարձեմ։ Հետևապար միջնուն ժվանքով, մեծ պավակով գաշխատինք իարգե։ Ես շատ ուրախ եմ, որ մենք էլ Հայաստանին կբարձրանինք իարգե։ Դե մենք ֆրանսերին աշտամեջ չենք, բայց Հայաստանին հետ կբարձրանին հետ կբարձրանինք այո։ Վարպետի խանդավառությունը փոխանցվել է ինձ, և ես քայլում եմ Սենայի ափով հպարտ ու երջանիկ։ Գեղեցիկ է Փարիզի պալատներով ու կամուրջներով, իր սքանչելի տաճարներով ու նշանավոր աշտարակով։ Քայլում եմ այն փողոցներով, որտեղից անցել են Մանեն ու Մոնեն, Ռոդենն ու Տուլուզ-Լոտրեկը, Պիկասոն ու Շագալը, Էդգար Շահինն ու Գարզուն, և մեր մյուս խոշոր վարպետը, որի մոտ շտապում եմ հիմա։ Ես ուղևորվում եմ Իսիլե Մուլունա, որտեղ ապրում և ստեղծագործում է նշանավոր ժանսենը։ Սիրելի վարպետ, մեր խումբը եկել է Երևանից մեկ նպատակով, մեկ առաքելությամբ հանդիպելու երկու խոշոր հայ 20-րդ դարի խոշորագույն հայ նկարիչների հետ, Ժանսեմի, Հովհանես Սեմերջյանի և Գարզուի Գառնիկ Զուլումյանի հետ, կատարելու մեր ժողովրդի, մեր Երևանի մայրաքաղաքի արվեստասերների, մեր Երևանի քաղաքապետի հանձնարարությունը և առաջարկությունը և խնդրանքը, ինչումն է կայանում դա։ Նախ և առաջ ուզում ենք ձեզ հայտնել, որ իսկապես հայ ժողովուրդը տարիներ շարունակ սիրել է, գնահատել է ձեզ, ճանաչել է ձեր արվեստը Հայաստանում, մենք իմացել ենք ձեր հաջողությունների մասին դրսում, և այսօր ինքս էլ ականատես եմ լինում ձեր գեղանկարչության ազդեցությանը, և այստեղ, և մեր վրա, և ֆրանսական ժողովրդի վրա, և ինչպես մենք գիտենք, որ ձեր թանգարանները բացվում են աշխարհի տարբեր երկրներում, հիմա բացված է Ճապոնիայում, բացվելու է այս տարի Սեուլում, Կորեայի մայրաքաղաքում, դա մեզ համար շատ մեծ պատիվ է, շատ մեծ պատիվ է, և բազմաթիվ ցուցահանդեսները, որոնք դու կարել եք աշխարհի տարբեր երկրներում, այսօր դրանք փառք ու պատիվ են բերում մեր ժողովրդին, որի համար մենք հատուկ շնորհակալություն ենք հայտնում վարպետին, և ցանկանում եմ նախ և առաջ կատարել իմ հանձնարարությունը և ձեզ հայտնել քաղաքապետի խոսքը այն մասին, որ
սիրով հրավիրում ենք ձեզ մեր Երևանի, մեր երկրի, մեր Հայաստանի մայրաքաղաք Երևան բացելու ձեր տուն թանգարանը, որի համար արդեն նախապատրաստական աշխատանքներ են սկսվել եւ առաջարկվում է ձեզ Երևան քաղաքում ձեր ցանկությամբ աշխատել, եթե դուք դրա ցանկություն ունեք եւ ապա բացել ձեր ներկայությամբ բացել Ժանսեմի տուն թանգարանը։ Առաջկա թանգարանն ու շինել ադրամար պետք է բավական լավ կոձեր հավաքենք եւ այսօր եւ գրնամ սել թե ես բարաստեմ դալ Հայաստանի համար ամենալավ կոձերս որ ներգայացվի սրահիմը մեջ ինչպես որ պապակածեք եթե գալիլ չում ունենամ նաև նույնիսկ կամ Հայաստան խաչոտ կարունին եւ մնամ քանի ամիս աշխատիլ Հայաստանի մեջ բայց հիմա բավական նկարներ ունիմ որ գբդդին աշխարի մեջ ցուցանտեսներու մեջ Այդոք պիտի աս դարվակլուխ դեմ պերիադենները պիտի վերատարնան անադեն ավելի շուա գունենամ զադելու Հայաստանի համար լավագույն կորձեր 58 տարի ապրել է տկին Ժանսեմը վարպետի հետ եղել է նրա առաջին օգնականն ու բարեկամը հայ կնոջ հատուկ բացառիկ համեստությամբ ու ջերմությամբ էր արտահայտվում իր մասնակցության մասին ես դարից ավել տևած այս հաղթարշավին պաշտոնական հանդիպումը վերածվեց իսկական բարեկամական զրույցի որը տևեց ավելի քան 3 ժամ Ֆրանսիայի ժամանակակից խոշորագույն նկարիչներից մեկը Ժանսեմը, որի իսկական անունը Հովհանես Սեմերջյան է, ծնվել է 1919 թվականին Բուրսայից քիչ հեռու գտնվող Սուլեյոս գյուղում։ Թուրք ջարդարարների արյունահեղ ասպետակությունները ստիպեցին շատերին հեռանալ այդ վայրերից, որոնց թվում նաև Սեմերջյան ընտանիքին, նրանք յաթաղանից մազապուրց փախան մի հույն ընտանիքի հետ և շունչ քաշեցին Հունաստանի Սալոնիկ քաղաքում։ 11 տարեկան փոքրիկ Հովհանեսի ոտքի կոտրված կստիպեց նրանց ընտանիքին տեղափոխվել Փարիզ, որտեղ 3 տարի շարունակ բուժվում էր։ Հոր մահից հետո անհնար դարձավ վերադարձը Հունաստան և նրանք մնացին Փարիզում։ Նկարում էր անընդհատ, ամեն ինչի վրա, նկարում էր և չէր էլ մտածում նկարիչ դառնալու մասին։ 16 տարեկանում ընդունվեց Փարիզի դեկորատիվ արվեստի դպրոց, սովորեց Մոնպարնասի և Գրանդ Շումիեի դպրոցներում։ Սկսած 1939 թվականից մասնակցել է բազմաթիվ ցուցահանդեսների։ Նրա աշխատանքները տարածվեցին ամբողջ աշխարհում։ Նկարչին ներկայացնում են գեղարվեստի անկախ սալոնը, ժետոն պատկերասրահը, նկարիչների միության պատկերասրահը։ Մի առավոտ արթնացավ Փարիզում ու տեսավ, որ նկարիչ եմ դարձել։ 35 տարեկան է, երբ վաճառվեց առաջին գործս, պատմում էր վարպետը։ Հիմա նրա գործերը վաճառվում են ամենաբարձր գներով։ Աշխարհի շատ ու շատ երկրներում բացվում են նրա ցուցահանդեսները։ Տպագրվում են Ժանսեմի ավելի քան 40 կատալոգները։ Ճապոնիայի մայրաքաղաքում ստեղծված է հայազգի նկարչի թանգարանը։ Նույն գործը ձեռնարկել են նաև կորեացիները։ Սեուլում եկող տարի կբացվի ծերունազարդ նկարչի թանգարանը, որի համար տենդագին աշխատանքներ են տարվում։ Նույնը կատարվում է Ֆրանսիայի Սելեմոլենո քաղաքում։ Արժե մտածել, որ մեր հայրենիքում էլ պետք է շատ շտապ ստեղծել մեծ վարպետի տուն թանգարանը, որտեղ վերջնականապես կհանգրվանեն այն գործերը, որոնք սրտի դողով և երկար տարիների լուրջ սպասումից հետո կտրամադրի աշխարհահռչակ նկարիչը։ Վաղը ուշ կլինի։
Փարիզում անցկացրած ամառանալի 7 օրերը շատ հագեցած էին։ Իմ աշխատանքային պլանների մեջ էին նաև երկու հանդիպումներ Փարիզի քաղաքապետարանում։ Հոթել դե Վիլը Ֆրանսիայի մայրաքաղաքի ամենատեսարժան կառույցներից մեկն է, որտեղ աշխատում է քաղաքապետը իր 158 խորհրդականներով։ Մեզ ընդունեց քաղաքապետի մշակույթի գործերով խորհրդականը Նելի Տարդիվյան, որը 18 տարի աշխատել է Ժակ Շիրակի հետ, հայասեր և շատ ինտելիգենտ մեկին, որը ավելի քան 2 ժամ ծանոթացնում էր քաղաքապետարանի կառուցվածքին, երկար ու հանգամանալի զրույց ունեցանք հայ-ֆրանսիական մշակութային կապերի ու մեր հետագա աշխատանքների մասին։ Հանդիպումը շատ արդյունավետ էր։ Երկու հանդիպումներ էլ տեղի ունեցան CRDA-ի մշակութային ֆոնդի ղեկավարության հետ, ֆոնդ, որի նախագահության մեջ են Ֆրեդերիկ Ֆեյդին, Ժակ Բարին, Ժան-Կլոդ Քյաբաբչյանը։ Այս տարի նրանց պատվիրակությունը կայցելի Երևան, մասնակցելու Օրբելի եղբայրների մեմորիալի աշխատանքներին։ Մեր ծրագրերի մեջ կարևոր տեղ էր հատկացված նշանավոր երկիշների հետ կապերի ստեղծմանը։ Այդ աշխատանքում ինձ օգնեց Ռոբերտո Սեդո անունով հայազգի մի իմպրեսարիո, որը եղել է Դեմիս Ռուսոսի երկար տարիների մենեջերը։ Փարիզում հեռախոսային զրույց ունեցա հույն նշանավոր երգչի հետ, որը հունիս ամսին ելույթներով հանդես կգա Երևանում։ Կապեր ստեղծվեցին նաև Սալվադորե Ադամոյի, Հենրիկո Մասիասի, Սաշա Դիստելի հետ։ Փարիզյան իմ կարևոր հանդիպումներն ավարտվեցին։ 3 այցելություն Գարզուին, 2 հանդիպում Ժանսենի արվեստանոցում։ Աշխարհահռչակ գեղանկարիչները երկուսն էլ մեծ ոգևորությամբ ընդունեցին Երևան քաղաքում իրենց թանգարանները ստեղծելու առաջարկը։ Դա արդեն այդ շատ կարևոր գործի կեսն էր։ Մյուս կեսը մենք պետք է անենք, ինչպես խոստացել ենք։ Հասկանալի է, որ մի քանի տարի հետո նրանց գործերը ձեռք բերելու համար հարկ կլինի վճարել աստղաբաշխական չափերի հասնող գումարներ։ Աշխարհի բազմաթիվ երկրներում կան ու ստեղծագործում են հայազգի հայտնի և մեզ համար դեռևս անհայտ արվեստագետներ, որոնց հավանավորում և նրանց ստեղծագործությունները տնօրինում են օտարները։ Այսօր, երբ հանված են երկաթա վարագույրները, երբ մենք ազատ ենք տնօրինելու ոչ միայն մեր տնտեսությանը, մեր հող ու ջրին, այլև մեր դարավոր ու փառավոր մշակույթին, ցավալի է տեսնել, թե ինչպես Ամերիկայի նշանավոր երգահան Ալան Հովանեսի ստեղծագործությունները, որոնք պատիվ կբերեին ուզած քաղաքակիրթ ազգին ու պետությանը, հովանավորվում ու տնօրինվում են Կորեայի կառավարության կողմից։ Օրինակները շատ են, մեզանից յուրաքանչյուրը բազմաթիվ անուններ կթվարկի, արվեստագետներ, գիտնականներ, գյուտարարներ, բիզնեսմեններ, որոնց թեկուզ մասնակի վերադարձը ոչ միայն բարոյական, այլև կենսական մեծ նշանակություն կունենա մեր ժողովրդի և անկախության ճանապարհին ոտք դրած պետության համար։ Դարեր ի վեր շարունակվում է վերադարձը մեր մշակութային արժեքների անվերջ վերադարձը։